Դժվարին ժամանակներ ենք ապրում։ Եվ մեր մաղթանքն է, որպեսզի իր կյանքը մեր ժողովուրդը ապրի Սարդարապատի բոլորին ընկնի։ Ներշնչվի, ոգեշնչվի, քաջալերվի Սարդարապատի բոլորին, որ այնքան գեղեցկորեն բանաձևված է մեծ ընտանաստեղծի Պարուշ Սևակի խոսքերով. Երբ չի մնում երկու ճար, հնդերն են գտնում այսօրվա։ Այսօրվա մեր պատգամը պիտի լինի, որպեսի ազգիս յուրաքանչյուր զավակ լինի նվիրյալ խենթը հայրենիքի և հայրենիքի սիրով միաբանված մեկ կամք, մեկ բրունցք, մեկ սիտ դարձած լծվենք մեր հայրենիքի զորության կերտմանը, մեր ժողովրդի բարոր կյանքի կերտմանը և միասնական ջանքերով հեռու վանենք մեր սահմաններից բոլոր վտանգները և փորձությունները, որոնք սպառնում են մեր ինքնությանը, մեր պետականությանը։ Թող տիրոջ աճը օգնական ու պահապան լինի ազգիս հայոց, այսօր և միշտ։ Վեհապարտեր, թշնամին մեր սահմաններին է, մենք կանգնած ենք պետականության կորուստի վտանգների առջև, ձեր կարծիքով ինչ պիտի արվի այս իրավիճակը շտկելու համար և նաև եկեղեցին հանդես էր եկել հայտարարությամբ, որով պահանջել էր Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, մենք տեսնում ենք, որ նա պատրաստվում է ընտրությունների։ Շնորհակալ եմ պահանջել վարչապետի հրաժարականը վեհապարտ։ Ես պիտի չցանկանամ այսօր օրվա խորհրդից դուրս որևէ այլ քաղաքական բնույթի հարցի պատասխանել։ Ապրենք այսօրվա խորհրդով և այսօրվա լուսեղեն պատգամը փոխանցենք մեր զավակներին, մեր ժողովրդի զավակներին, որպեսի այս պատգամով Սարդարապատի ոգով զորացած նրանք դիմակրավեն բոլոր դժվարությունները և բոլոր փորձությունները։ Բայց մենք այսօր առաջին հանրապետության օրն ենք նշում, բայց կանգնած ենք երրորդ հանրապետությունը կորցնելու վտանգի առաջ, վեհապար։ Այսօր այլ օր է, նա ծնվել։